նախատեսված է մի խումբ անձանց կողմից ֆիզիկական ներգործություն։ Ուրիշ ինչ որակենք։ Կներեք, ես մինչև վերջ ավարտեմ։ Հաջորդ, այսինքն մենք արարքի ճիշտ քրեիրավական որակումն ենք տվել։ Ասում եք, ինչի չի ձերբակալվել։ Էլի ճաշակի հարց չի, որովհետև նշում եմ, ոչ մեծ ծանրության հանցագործություն է, ոչ մեծ ծանրության հանցագործության վերաբերյալ վարույթով անձը չի կարա կալանավորվի, պարզապես չի կարա, անհնար է, որպեսզի այդ անձին մենք նույնիսկ մտածենք միջնորդություն ներկայացնենք կալանքի վերաբերյալ, ընդ որում առաջին անգամ։ Հիմա այստեղ ի՞նչն է անհասկանալի։ Հաջորդը, այսինքն այս մասով սա, ասում եք, Տիկնայք, ինչի եք խանգարում տեղից։ Ասում եք, Շարունակեք, պարոն Պողոսյան։ Մենք օրենքի տեսանկյունից, օրենքը բոլորի համար է հավասար եւ չենք նայում անձը դիմադիր է, թե ընդդիմադիր է։ Մենք նայում ենք հանցանքը, խափանման միջոցն էլ ընտրում ենք ըստ անձի դատավարական վարքագծի։ Հիմա դուք քաղաքական հայտարարություններ եք տանում, կներեք, ես պաշտոնատար անձ եմ, ես իրավասու չեմ դուրս գալ այդ սահմաններից, ես օրենքի մեկնաբանության հետ կապված մեր դիրքորոշումը հստակ է։ Դուք իրավունք ունեք քաղաքական հայտարարություններ անեք։ Տիկին Խամոյան, դուք նշում եք, բեռը վերցրեցիք ձեր ուսերի վրա, Տիկին Խամոյան, ես պատասխանատվությունը եւ բեռը ընդհանրապես, երբ որ այս պաշտոնը ստանձնել եմ, այդ պահից սկսած ստանձնել եմ այդ պատասխանատվությունը։ Սա օրենքն է ասում։ Այդ պահից սկսած, որ օրենքը կիրառեմ միատեսակ, օրենքը կիրառեմ օրինականության եւ իրավունքի երաշխավորության տեսանկյունից, այսինքն հակառակ մեկնաբանության պայմաններում, անկախ ձեր դիրքորոշումից, դուք պաշտպանեցիք Նորքի թաղ։ Մենք կամ նշվում է, որ արդարացրեցինք, չեմ հասկանում, հարգելի գործընկերներ, մենք անձին քրեական հետապնդում ենք հարուցել անձի նկատմամբ։ Հիմա էլ ինչ եք ուզում, որ անենք։ Ես նշեցի, եթե մի անգամ էլ կրկնեմ, պաշտոնավարման կասեցման, խափանման միջոցի տեսակը ընտրելու համար երկու իրավապայման գոյություն ունի։ Բացեք օրենքը, կարդացեք։ Չէ, բացեք օրենքը, կարդացեք։ Ինչ անդեղ ասում։ Պարոն Պողոսյան, խնդրում եմ դիալոգի մեջ չմտնել։ Հարցեր եմ տալի։ Ես իրանք չեն հասկանում, որ հռետորական է, սկսում են պատասխանել։ Շարունակեք։ Այսինքն համապատասխան իրավապայմաններ գոյություն ունի, այդ իրավապայմաններն առկա չեն եղել։ Դրա համար էլ ընտրել ենք բացակայելու մասին, բացակայելու արգելքը, այդ խափան միջոցն ենք ընտրել։ Կներեք, էլի մի ընդհատեք։ Ներողություն, պարոն Պողոսյան։ Տիկին Խամոյան, մի ընդհատեք տեղից։ Խնդրեմ, պարոն Պողոսյան։ Հաջորդը, այս Նորքի թաղապետի հետ կապված գործով, վարույթով, որը որ դուք տենց եք մեկնաբանում, ես այլ մեկնաբանելու եւ, չգիտեմ, եզրեր գտնում եմ, որ ստեղ արդեն այլ մեկնաբանություններ անելը առնվազն տեղին չի։ Հաջորդը, Տիկին Խամոյան, դուք շատ բուռն ձևով սենց արձագանքեցիք, նշեցիք, որ այս ընթացքում Լիլիթ Աղեկյանի վերաբերյալ քրեական վարույթով ինչ որ ճշտումներ եք արել եւ այլն։ Ճշտումներ եք արել։ Տիկին Խամոյան, դուք կներեք, բայց ճիշտ տեղեկատվություն չներկայացրեցիք։ Նախ մենք իրավաբան ենք, մենք մեր բառերի ընտրության հարցում շատ զգուշ ենք։ Ես հաստատված հանցագործության մասին որևիցե անգամ տվյալ չեմ։ Ես ասել եմ, մեղսագրվում է առերևույթ հանցանքներ, ընդ որում, Տիկին Խամոյան, դուք նշում եք քննչական կոմիտեի նախագահան, քննչական կոմիտեի նախագահան նշում է բազմաթիվ հանցագործություններ, ձեր բառերն եմ ասում։ Դուք 10 դրվագը բազմաթիվ արարք է, թե ոչ, 10 դրվագը։ Ըստ ձեզ։ Իմ կարծիքով սա առնվազն բազմաթիվ է։ 10 դրվագ է։ Դատան ուղարկված։ Խնդրում եմ, ինչի եք փորձում իմ խոսքերը, չգիտեմ, ինչ որ խոսքերի մեջ այլ մեկնաբանություններ եւ հանրության մասին թյուր կարծիք ձևավորվել։ Ես քննչական կոմիտեի նախագահն եմ եւ իմ ասածները եւ խոսքերը ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, Տիկին Խամոյան։ Ի տարբերություն, ես քաղաքական հայտարարություններ չեմ անում։ Դուք նշում եք, բայց ձեր ասածը չի համապատասխանում իրականությանը, Տիկին Խամոյան։ Հաջորդը, դուք նշում եք, թե ինչ ենք խափանվիչ, ես նորից եմ կրկնում, քանի որ այդ 10 դրվագով, երբ որ դատան ենք ուղարկել գործը, եւ չի երաշխավորում ըստ էության ընտրված, նախկինում ընտրված խափան միջոցը, չի երաշխավորում անձի պատշաճ դատավարական վարքագիծը, չի չեզոքացնում այն ռիսկերը, մենք հարկադրված ընտրել ենք անազատության հետ կապված խափան միջոց։ Միջնորդություն ենք ներկայացրել, դատարանն է բավարարել է։ Հիմա Ստեղ այլ մեկնաբան, դուք նշում եք, որ դատավորին ասել է կոռուպցիոներ, խնդրում եմ, դուք արարքին եւ որակմանը չեք տիրապետում։ Տիկին Աննա Գրիգորյանը նշեց Անիֆի հետ կապված քրեական վարույթը, որպեսզի շահարկումների տեղիք չտամ, մի դիտարկում անեմ, շատ կարևոր դիտարկում, տիկին Գրիգորյան, շատ կարևոր դիտարկում։ Ես նշեմ, որ որպեսզի հանրությունն էլ իրազեկվի, այս դեպքը բացահայտվել է, հարգելի հանրություն, պետական վերահսկողական ծառայության կատարված ուսումնասիրության արդյունքում։ Այսինքն, պետական վերահսկողական ծառայությունը, պետական մարմինը բացահայտել է այս ձեր նշած, չէ, մինչև վերջ լսեք, սա տարբերությունը էական է։ Դուք անընդհատ մամուլի հրապարակումներն եք վկայակոչում։ Պետական մարմինը, պետական վերահսկողական ծառայությունը, վարչապետի ենթակա մարմինը բացահայտել է, հաղորդում է ներկայացրել, մենք քննում ենք։ Էս մեկ։ Այսինքն, առիթը հանդիսացել է ՊՎЦ-ի հաղորդումը։ Հաջորդը, մենք նախաքննության ընթացքում, տիկին Գրիգորյան, սա ամպագորգոր հայտարարություններ չեմ ուզում կատարել։ Գործը ինքը իրականում բազմադրվագ եւ բազմածավալ է, հսկայածավալ գործողություններ են կատարել, հսկայածավալ։ Եւ առաջիկայում, երբ որ քրեական հետապնդման հիմքեր լինի, միանշանակ քննչական մարմինը միջնորդություն կներկայացնի քրեական հետապնդման վերաբերյալ։ Հիմա դուք այլ ստեղ այլ մեկնաբանության, կարծում եմ, տեղիք տալ չի կարող։ Մենք ոչ գործը ծածկել ենք, ոչ կոծկել ենք, նախաքննություն է իրականացնում, գործն էլ ինքը բազմադրվագ է։ Հարցաքննվելը, տիկին Գրիգորյան, պետք է աննպատակ չլինի։ Դուք քաղաքական հայտարարություն եք անում, ես հասկանում եմ ձեր հայտարարությունը, չէ, տիկին Գրիգորյան, լսեք մինչև վերջ։ Հարցաքննում է համապատասխան կարգավիճակով, համապատասխան իրավապայմանների առկայության պայմաններում։ Մենք որ հարցաքննում ենք, որ անձին դատավարական կարգավիճակով, պետք է հիմք լինի, որ հարցաքննենք։ Ասում եմ, չի հարցաքննվել։ Տիկին Խամոյան, տիկին Գրիգորյան, ձեզ նկատողություն եմ, զգուշացում եմ հայտարարում։ Մի հատ էլ բան արեցիք, խանգարեցիք, 2 րոպե շուտ կլքեք դահլիճը։ Հաջորդը, ըստ էության, դուք նշեցիք այն գործի հետ կապված, դա քննվում է հակակոռուպցիոն կոմիտեում, մեր մոտ չի քննվում, խոսքը վերաբերվում է, դուք նշեցիք 1 տոննա կոկաինի հետ կապված գործը, հանգիստ եղեք։ Այդ գործը ըստ իս կունենա դատական վախճան։ Մի անհանգստացեք։ Հաջորդը, ես պարոն Քոչարյանը հարց հնչեցրեց հոկտեմբերի 27-ի վարույթի հետ կապված, ես արդեն այդ գործի հետ կապված մանրամասներ ներկայացրել եմ, բայց որպեսզի սես մի փոքր փակագծեր բացեմ, ես նշեմ, որ ըստ էության գործի բարդությունը կայանում է նրանում, որ մենք հոկտեմբերի 27-ի քրեական վարույթով նաև ոչ միայն բուն այդ քրեական վարույթն ենք հիմա մենք այդ գործով ակտիվ գործողություններ կատարում, այլ նաև հարկադրված ենք Հայաստանի Հանրապետության